Պահանջը կապված է նախարարի հայոց լեզվի, հայ գրականության և հայոց պաղատմության առարկաների հետ կապված նոր օրենքի հետ, որն է ոչ մասնագիտական ֆակուլտետներից այդ առարկաները դուրս բերել։ Մենք գտնում ենք, որ առարկաների ուսուցման հետ կապված կան խնդիրներ, բայց խնդիրը լուծելու լավագույն տարբերակը խնդիրը շրջանցելը չէ։ Կարող են նոր մեխանիզմներ մշակել, նոր այդ հարցին ընդհանրապես հանրային լսումներ, մասնագիտական խորհուրդ ստեղծել, այսինքն տեղից վեր կենալ, երազ տեսնել ու դրա մասին պատմել։ Մենք դեմ ենք դրան, որովհետև հայոց լեզուն նախարարը իրենց տանից չի բերել, դա է խնդիրը, ու ինքը պետք է նաև հաշվի նստի թե ուսանողության, թե ընդհանրապես մասնագիտական խորհրդի հետ, որը չի արվել։ Այս պահին նախագիծը առայժմ աշխատանքային փուլում է, հանրային քննարկումները դեռ չեն սկսվել, կարծում եք դասադուլ անելու կարիք կար, միգուցե փորձեիք քննարկումներ անցկացնել նախարարությունը։ Մեր ակցիայի տեսակը, այսինքն տեղում կարճ ժամանակով հենց նախագծի վիճակով է պայմանավորված, ասենք եթե սա ուղղակի նախազգուշացում է, նախազգուշական ակցիա, որովհետև հստակ ինֆորմացիա ունենք և իրենց նախարարի բացատրություններից ինքը այնքան հաստատակամ ասում է պետք է դուրս մղվի այդ առարկաները, ուզում ենք նախազգուշացնել, որ խնդիրը քննարկելիս, որոշումներ կայացնելիս հաշվի առնեն ուսանողների խնդիրը, մեր որոշումը, մեր դասախոսներն էլ, որովհետև մեզ հետ համամիտ են, հիմա կարող եք իրենց հետ խոսել, և սա ուղղակի նախազգուշական ակցիա է, որպես արձագանք այդ որոշմանը, այդ մտքին, եթե հետո ավելի լուրջ իրենք ուզեն որոշում կայացնել, լեզուն դուրս բերել ոչ մասնագիտական ֆակուլտետներից, այդ ժամանակ արդեն ակցիան կտեսնեն իրենք։ Ինչ նկատի ունեք, ինչ կարելի է ասել։ Բողոքի ակցիաներ նախարարության շենքի մոտ, խորհրդարանի մոտ, կառավարության շենքի մոտ և այլն։ Ձեզ միացել են բոլոր ուսանողները ֆակուլտետ։ Բոլոր ուսանողները միացել են, բոլորը պատրաստակամություն են հայտնել, այս պահի դրությամբ քիչ-քիչ գալիս են ուսանողները, ոմանք ուշանում են, պատմության ֆակուլտետից էլ մեզ պետք է միանան, դասախոսները մեզ հետ համամիտ են, իրենք էլ գալիս են, այսպես։ Ինչքան է տևելու դասադուլը, մինչև երբ է շարունակվում։ Ստեղության մենք այսօրվա մասով պլանավորել ենք 1-2 ակադեմիական ժամ, այսինքն մինչև ժամը 12-ի կողմերը։ Հաջորդ օր ինչ-որ բան սպասվում։ Հաջորդ օրը սպասվում է ինչ-որ բան, ակցիա ունենք էլի, հիշեցնեմ, որ վաղը դաշնակցության երիտասարդական թևը կառավարության շենքի դիմաց էլի ակցիա ունի, կապված այս հարցի հետ, և իրենք պահանջում են նաև նախարարի հրաժարականը, մենք նույնպես միանալու ենք վաղը։ Դուք այսօր ձեր պահանջների թվում ունեք նախարարի հրաժարական։ Այս պահին ոչ, բայց եթե այս տեմպերով պիտի շարունակի, այսինքն ինքը հաշվի չառնի ուսանողների կարծիքը, մեկ լինի իրեն, միանշանակ։ Իսկ փորձելու եք քննարկումների գնալ կառավարությանը։ Եթե դեմ չլինեն իրենք, եթե հաշվի նստեն մեզ հետ, իհարկե։